Փառք Տիրոջը։ Ինչպես ասեցի ձեզ, մենք ունենալու ենք հյուր Հովիվ Արմանը Unique Life Church-ից այսօր մեզ կծառայի Աստծո խոսքով, փառք ասում ենք, շատ հրաշալի ընկերներ ենք դարձել Տիրոջով եւ նա էլ սիրում է ոնց որ խոսքից բռնվի եւ հոգով գնա, մարգարեական հոգով գործի, փառք Տիրոջը, այնպես որ եկեք ծափողջուններով հրավիրենք իրան։ Արման ջան։ Շնորհակալ եմ Տերը օրհնի բոլորիդ, կարող եք նստել։ Բարով եք եկել աշխարհի ամենալավ տեղը, Աստծո տունը, ամեն։ Դավիթ թագավորը, որ ամեն ինչ ուներ կյանքում, ամեն ինչ ուներ, ինչ ուզեր կարող էր ունենալ, ուր ուզեր կգնար, տարվա որ եղանակին ուզենար կգնար, բայց նա մի հայտարարություն է արել բոլոր զբաղված, բոլոր բարեկեցիկ ապրող մարդկանց համար։ Ես ուրախացա, երբ ինձ ասեցին, արի գնանք Տիրոջ տուն։ Ամեն, որովհետև Տիրոջ տան մեջ միշտ մեզ համար օրհնություն կա, միշտ մեզ համար պահված գանձեր կան։ Շնորհակալ եմ Աստծուց այս առիթի համար, դուք հրաշալի ժողովուրդ եք եւ ունեք հրաշալի հովիվ, մեր միմյանց ճանաչելը երկար չի, բայց մենք պատեվ ենք ունեցել միասին նստել, զրուցել, համով բաներ ուտել եւ ձեր հովիվը, իր հրաշալի տիկինը, ոսկի երեխաները կասեմ, շատ լավ տպավորություն են թողել մեզ վրա եւ գիտեմ, որ նրանց սիրտը Տիրոջ համար է եւ նրանց սիրտը Տերը տեսնում է եւ օրհնելու է։ Ես ինքս ծնվել եմ հովական ընտանիքում, մեծացել եմ եւ սովետական ժամանակ։ Այդքան կարող է տարիքով չեմ երևում, բայց տեսել եմ սովետական միության փլուզումը։ Երբ որ եկեղեցին եւ հավատացյալ լինել ընդհանրապես ամոթ էր եւ խայտառակություն էր եւ հավատացյալները համարվում էին հասարակության ամենահետին խավը, դպրոցում, բակում կարող էին ծաղրել, ձեռ առնել, գալիս ենք տուն, չգիտեինք ուրախանանք, բայց փոքրուց մի բան ենք սովորել, ուրախացեք, երբ որ Տիրոջ համար հալածվեք։ Եվ երբ որ ծնվում ես հոգևոր ընտանիքում, շատ հնարավորություն չունես ուրիշ կերպ ապրելու։ Մեծանում ես նենց ոնց որ քեզ ասում են։ Մոտարապես 16 տարեկանում իմ մտքերը սկսեցին գնալ ուրիշ տեղ եւ ես մի որոշում ունեի, որ մի քիչ էլ ու ես այս տնից կգնամ ու էլ երբեք հոգևոր չեմ լինի ու կապրեմ ազատ, կապրեմ նենց ոնց որ ես եմ ուզում։ Հետո երևի համաձայնվեցի, ասի լավ, վերջի անգամ թող ինձ իրանց ուզածը ասեն, նենց չէր, որ իմ ծնողները պարտադրող էին, երբեք ինձ չեն ստիպել, բայց մեծ հարգանքից իրանց հանդեպ ստիպված շատ բաներ արել եմ, հետո պատանեկան հասակում մտածում էի, որ ինչի է այսքան պատեր իմ շուրջը, ինչի են այսքան պատեր դրել իմ շուրջը։ Վերջի բանը, որ համաձայնվեցի, հովիվների երեխաների համար կազմակերպված ճամբար կար եւ իմ ծնողներն ասեցին գնա, չէի ուզում գնամ, ասեցին կգնաս, կհանգստանաս, շատ հավես ճամբարա լինելու, քո նման լիքը տղաներ, աղջիկներ են գալու եւ այլը, հավես ճամբարա, տենց ֆան եք ունենալու, ասի դե լավ գնամ։ Հետո ավտոբուսը մեզ իջացրեց, գնաց, որ ներս մտանք, մեծ բաներ կպցրած, դասացուցակ։ Դասացուցակը սկսում էր վեր կա ժամը 7-ին, աղոթք 1 ժամ, դաս 2 ժամ, 3 ժամ, 4 ժամ, ես մտածեցի դուրը որտեղա փախնեմ, որովհետև ես ոչ մի այդձև բանի համար չէի եկել, ոչ էլ պատրաստ էի, ոչ էլ ուզում էի, բայց ավտոբուսը գնացել էր։ Այդ երեկո, երբ որ հավաքվեցինք, փոքր խմբերի բաժանեցին, այդ քիչ էր, հիմա ասեցին պետքա բոլոր բարձր աղոթեք եւ պիտի աղոթեք ձեր ծնողների համար, որովհետև իրանց գործը դժվար է։ Հիմա մի կողմից չես ուզում աղոթես, մի կողմից ասում ես չաղոթեմ, կասեմ Վաչագանի տղան, այդ ինչ հոգևոր աղոթել չգիտի, մինչև հերթը ինձ հասներ սկսեցի մի բան սարքել, որ խայտառակ չելնեմ։ Հերթը հասավ ինձ, ես բերանս բացեցի ու էլ ոչ մի բան չեմ հիշում։ Հիշում եմ, որ մոտարապես ժամ-ժամուկես անցել էր, ամեն ինչ վերջացել էր, ես գետնի վրա էի։ Իմ ընկերներից թաշկինակներ էին դրել, 2 թաշկինակներս ջուր, աչքերս կարմիր, հետո գլուխս բարձրացրի, նայեցի մահար չկար, իմ ընկերը Արման այդ դռան մոտից նայեց, ասեց Արման, բրծել ենք, արի գնանք։ Ես գնացի այդ օրը սենյակ ու հասկացա, որ հրաշք ա եղել։
Առաջի անգամ ես սկսեցի նայել իմ մաշկին ու ասել, սա ոնց կարա լինի, որ իմ մատները սենց շարժվում են։ Սա ոնց կլինի, որ ես կարողանում եմ մտածել կամ հոտ առնել։ Այդ ամեն ինչը, ինչ որ ամբողջ կյանքում մենք ունենք, հանկարծ ինձ համար դարձավ հրաշք, որովհետև իրականում հրաշք էլ կա։ Շատ մարդիկ հասկանում են, երբ որ այն կորցնում են։ Եվ հաջորդ մի քանի օրերին ես Տիրոջ ավելի մոտեցա ու այդտեղից իմ կյանքի անձնական փորձառությունը սկսվեց, կարճ ասեմ։ Բայց լինելով հովական ընտանիքներում մի կողմից ցավ ես ապրում, երբ որ տեսնում ես հովիվի ընտանիք, որոնց երեխաները աշխարհիկից բեթար են։ Եվ այստեղ ես բաներ եմ լսել ու շատ, այն որ ասում եմ, մեջքիս մազերը կանգնել են։ Բայց մի ուրիշ կողմից ուզում եմ մի բան ասեմ, որ մի ուրիշ կողմից, երբ որ հովիվը իր ընտանիքով ծառայում է, կան այսպիսի չար լեզուներ, որ ասում են, սա իրանք են, իրանք իրանցով սենց ընտանեկան բիզնես են սարքել, մաֆիա են սարքել։ Հուսով եմ, որ ձեր ծիծաղը ուրախության ծիծաղ է, խոստովանության ծիծաղ չի։ Մի պատմություն եմ ուզում պատմեմ, ասում եմ մի գյուղում հայր ու տղա քայլելուց են լինում իրենց էշ տնել իրանց հետ։ Հետո որ հասնում են գյուղամեջ, հայրն ասում է տղա ջան, գյուղացիք մի բան չխոսան, արի դու նստի էշին։ Ես քաշեմ թելը գնանք, չասեն էշ ունեն չեն օգտագործում։ Նստում են էշին, անցնում են այդ գյուղացի պապիկները կան, չէ, որ բիսեդկաներում հավաքվում են, նայում են, ասում են, սա ինչ հերախիղճ ունի։ Ինքը եկա մարդ այս փոք միտիկա երեխուն դրել է էշի վրա, էշի ծնգնի մի բան եղնի, գոնե մոտը նստեր գրկեր։ Okay։ Հետ գալուս ասում է, լավ, որ չխոսան, արի երկուսով նստենք, գոքս նստի պինդ բռնեմ։ Հետ գալուս որ գալիս են ասում, սա ինչ մարդ է, խիղճ չունի, ես խեղճ էշին երկուսով են նստել։ Հաջորդ անգամ անցնելուց ասում է, տղա ջան, արի որ չխոսան, այսքան տեղը ես նստեմ, դու թելը բռնի։ Որ ասում են, սա ինչ դաժան հեր է, ինքը էշին բազմել է, այս միտիկա երեխուն քաշել է տալիս։ Հետ գալուս ասում է, տղա ջան, որ չխոսան, արի էշին ես կդնեմ շալակես։ Տենց կգնանք։ Որ անցնում են գյուղացիքը մեզ ասում են, սա ինչ էշ մարդ է, որ էշի վրա նստելու տեղը էշին ուսերի վրա է դրել։ Խեղճ մարդ, ինչ անի։ Հիմա երբեմն իրականությունը նա է, որ հովիվները մեծ խոշորացուցի տակ են։ Ինչ անես խոսում են, բայց ես ուզում եմ ասեմ, որ օրհնությունն է, երբ որ ես եւ իմ տունը Տիրոջը պիտի ծառայենք։ Ամեն, այսօր իմ պապան 76 տարեկան է, դեռևս ակտիվ ծառայության մեջ է, Հայաստանի եկեղեցին նոր հանձնեց պաշտոնապես, մեր մոտ տարվա կեսը Հայաստանում է, մեր ամբողջ գերդաստան 16 հոգի է։ Եվ երբ որ ես եկա Միացյալ Նահանգներ հրաշքով չէ, ես եկա որպես միսիոներ, Աստված ամեն ինչ հրաշքով դասավորեց, հիմա մարդկորեն պետք էր 5, 7, 8, 9 տարի մինչև իրանք գային, բայց այնպես եղավ, որ հաջորդ 5 տարիների ընթացքում մեր գերդաստանի 17-18 հոգիներ ես կարողացա օրինական բերել գրին քարտով։ Մի մասն արդեն քաղաքացի են դարել, ես դեռ չեմ դարել։ Բայց Աստված այդ դռները բացեց եւ այսօր մեր եկեղեցու սյուները հիմնականում մեր ընտանիքն են։ Ոչ միայն Փառք Աստծո ահագին լավ ընտանիքներ կան, որոնք նաեւ ներգրավված են, բայց դա մեծ օրհնություն է, որ հովիվը իր ընտանիքով ներգրավված է եւ ասեմ ձեզ դա պատվի արժանի զոհաբերություն է, որ իրենք անում են, որովհետեւ բոլոր աչքերը իրենց վրա են եւ դա երբեմն շատ դժվար է։ Այնպես որ կոչս է, որ քաջալերեք եւ ընդունեք Աստծուց որպես պարգև ընտանիքի անդամներին եւ չնայեք նրանց, որ ես Դավթյան եմ, իմ ընտանիքը Դավթյան է, երբեմն մարդը, Դավթյան ունենալ է, Դավթյան։ Այո, լավ է, որ մի ամբողջ գերդաստան Աստծուն ծառայի։ Ամեն, բայց ես նաև սա գիտեմ, 16 տարեկանում ես մի բան հասկացա, որ Աստված թորներ չունի, որ իմ ծնողների Աստվածը, քանի դեռ իմ Աստվածը չէր դառել, իմ կյանքում նրա բերած օգուտները շատ քիչ էին։ Բայց երբ որ ես հասկացա, որ սա իմ Աստվածն է, իմ կյանքը փոխվեց։ Եվ այսօր իմ երեխաները, 3 երեխա ունեմ, 19, 16 եւ 7 տարեկան։ Այն երկուսը ջրով մկրտվել են, ես երբեք չեմ ասել, պիտի մկրտվեք։ Իրանք ասել են, մենք մկրտվում ենք։ Եվ ես դրա համար անչափ ուրախ եմ եղել, որովհետև ես հասկանում եմ, որ
իրանք իմ Աստծուն չեն պաշտում, իրանք իրենց Աստծուն են պաշտում։ Եվ Աստված ինձ ընդամենը օգտագործել է, որ ես միջոց լինեմ, որ այդ ընտանիքի մեջ ծնվեն այդ երեխաները, որոնք Աստծո հավիտենական նպատակների համար են։ Ամեն։ Այնպես որ քաջալերվեք նրանք, ովքեր չունեն այդ ուրախությունը կամ կասեմ պատիվը, որ իրենց ընտանիքը համբերեք, հավատքով համբերեք, ծառայեք, շարունակեք անել լավագույնը եւ Տերը անպայման ձեզ համար էլ այդ դուռը կբացի եւ կփրկվես դու եւ քո ընտանիքը։ Ամեն։ Շատ հրաշալի եկեղեցի եք, շատ սիրուն եկեղեցի եք, թե շենքը, թե դուք։ Երբեք այդ ձև խոսք չէի ասեմ, մինչև ամերիկյան եկեղեցում մենք վարձում էինք, մի օր ամերիկյան եկեղեցու հովիկին եկավ, ասեց, ես չեմ հասկանում, ասեց, ո՞նց է որ այս բոլոր սիրուն մարդիկ ձեր եկեղեցի են գալիս։ Մտածեցի, հետո հասկացա, որ այլի ճիշտ ասում, իրան ժողովին, որ գնում ենք, երևի այդ խոսքը իրան չի վերաբերվում։ Եվ այդ օրվանից սկսեցի գնահատել, ուրախանալ, քաջալերել, եւ դա նաեւ մի քիչ էլ մշակույթ է, որ մենք եկեղեցին համարում ենք պատվական տեղ եւ այսպես ասած լավագույն հանդերձանքով, լավագույն շոյերով գալիս ենք։ Ամեն։ Տա Աստված, որ իրապես ամենագեղեցիկ ձևով Տիրոջը պաշտեք, ամենագեղեցիկ ձևով Տիրոջը փառաբանեք եւ Տիրոջ անունը կրողներ լինեք։ Ամեն։ Ես փորձում եմ իմ նոթերը բացեմ, այսօր այս խոսքը, որ խոսելու եմ, համարում եմ, որ շատ կարևոր է լինելու եւ մինչեւ որ տեղափոխվեցի Միացյալ Նահանգներ ծառայության հիմնական, դա 11 տարի առաջ էր, ես 15 անգամ եկել եմ Միացյալ Նահանգներ։ 20-ից ավել երկրներում տարբեր ծառայությունների գնացել էի, 15 անգամ Ամերիկա եկել, 4 անգամ Լոս Անջելեսում էի եղել, երբեք միտ չունեի գալու։ Բայց երբ որ Աստված ասեց ժամանակն է, հնազանդվեցինք, եկանք, բայց հյուր ժամանակ, երբ որ գալիս էի, մի բան ակնհայտ էր, որ մարդիկ ծարավ էին մարգարեական խոսք լսել, մարդիկ ուզում են մարգարեական խոսք լսեն եւ խոնարհությամբ եմ ասում, ես գիտեմ, որ դա իմ կոչման մի մասն է, Աստված ինձ շատ հետաքրքիր օգտագործում էր այդ բնագավառում եւ եկեղեցիները լցված են մարդկանցով, դե հյուր ես գալիս, չգիտես ով է հյուր, ով է իրանցը, ով է տեղական, եւ այդ հետաքրքրությունը մարգարեության հանդեպ միշտ եղել է։ Ոչ միայն մարգարեության գրբացների դռների մոտ հերթ կա, որովհետեւ մարդիկ ուզում են ապագա իմանան, թեև Սուրբ գրքի մարգարեությունը նոր կտակարանյան միայն գուշակություն չի այն եւ միայն ապագայի մասին չէ։ Աստված ուրիշ նպատակ ունի։ Բայց մարդկանց այդ հետաքրքրությունը եւ միշտ այդ երազանքը, որ մի մարգարե գտնենք, մոտը գնանք, մեզ խոսք ասի, անգամ շատ 5 կտակարանյան օրինակներ գնալ, զոհաբերություն անեն, չգիտեմ, նվերներ տան, որ մարգարեն մի խոսք ասի, մի կողմից լավ է, եւ Աստծո խոսքը դրա մասին խոսում է եւ դա սովորեցնելու եմ, բայց մենք բոլորս որպես Աստծո ժողովուրդ, Պետրոս Առաքյալն ասում է, դուք սեփական ժողովուրդ եք, ընտիր թագավորական քահանայություն, սուրբ ազգ, Աստծո առաքինությունները հռչակելու համար։ Մենք, որպես Աստծո քահանայական սերունդ, այո, մենք մարգարեական ժողովուրդ ենք։ Եվ հիմա վերնագրել եմ այսօրվա իմ պատգամը, ինչպես ենք դառնում մարգարեական ժողովուրդ։ Եկեղեցի հասկացանք, հավատացյալ հասկացանք, հավատավոր, չգիտեմ ինչ ուզում, բայց ինչպես ենք դառնում մարգարեական ժողովուրդ։ Առաջի Կորինթացիցի մեջ 14-րդ գլուխ 1-3 համարների մեջ Պողոս Առաքյալն ասում է սիրո ետևից գնացեք։ Ինչի ետևից։ Սիրո։ Մի բան, որ քաջալերում է առաջինը, որ ամեն ինչի մեջ սիրո հետևից գնացեք։ Փորձեք, որ սիրո մեջ շատանաք եւ հոգեվոր պարգևների նախանձավոր եղեք, մանավանդ մարգարեանալու։ Նախանձավոր եղեք մանավանդ մարգարենալու, որովհետև լեզուներ խոսացողը մարդկանց հետ չի խոսում, այլ Աստծո հետ, որովհետև ոչ ոք չի լսում, բայց հոգով խորհուրդներ է խոսում, բայց մարգարեացողը մարդկանց հետ է խոսում եւ ինչ է բերում՝ շինություն, մխիթարություն եւ սփոփանք։ Ուրեմն նոր կտակարանի մեջ մարգարեության նպատակը նա է, որ մարգարեությունը բերի մեզ հոգևոր շինություն, բերի մխիթարություն եւ սփոփանք։ Հին կտակարանի եւ նոր կտակարանի մեջ շատ տարբերություն կա մարգարեների, մարգարեության գործունեության, մարգարեության նպատակի մեջ, որովհետեւ հին կտակարանում կային մարգարեներ,
Եվ հիմնականում, որովհետև նրանց գործելակերպը տպավորիչ է եղել, մենք կարող ենք շատերին հիշել եւ լավ է, նրանց կյանքի շատ օրինակներ օրհնություն են։ Բայց 5 տակարանում Աստծո հոգին չէր իջել մարդկանց վրա։ Ամենակարևորը Աստծո խոսքը տրված չէր մարդկանց։ Աստծո հոգին ժամանակ առ ժամանակ իջնում էր հատուկ ընտրյալների վրա, գալիս էր նրանց վրա եւ նրանք սկսում էին մարգարյանալ։ Եվ հոգին կարող էր հետ գնալ եւ մարդը դառնում էր սովորական իր գործին։ Բայց նոր կտակարանի մեջ ի տարբերության, որովհետև այն ժամանակ մարդիկ Աստծուն ճանաչելու համար պիտի գնային մարգարեի մոտ, ասեին Աստծուց մի բան ասա։ Այսօր այս գիրքը գրվել է կյանքի եւ աստվածպաշտության վերաբերյալ բոլոր բաները սրա մեջ կան։ Որտեվ Պետրոս առաքյալն ասում է Քրիստոսով կյանքի եւ աստվածպաշտության վերաբերյալ բոլոր բաները մեզ տրված են։ Եվ այս գրքի մեջ ամեն գրվածը մեզ համար է, ամեն գրվածը կարևոր է։ Շատ ժամանակ մենք կարդում ենք մտածում, դե սա կարևոր չի, այս մասը կարևոր չի։ Նո, Հովհաննեսն ասում է շատ բան կար գրելու, տեղ չկար։ Հիշում եք, ասում է, եթե գրվեր այն բոլոր բաները, ինչ որ Հիսուսն արել է, սովորացրել է կամ ցույց է տվել, տեղ չէր լինի աշխարհի ամբողջ թանակն ու թուղթը օգտագործվեր, տեղ չէր լինի։ Հիմա դու ինչ ես անում, երբ որ հեռախոսիդ մեջ էլ տեղ չկա։ Սկսում ես ջնջել են բաներ, որոնք կարևոր չեն։ Չէ՞։ Նկարները, վիդեոները ջնջում ես, մի հատ մտնում ես ջնջածների մեջից ես ջնջում, որ շատ տեղ բացվի, որովհետև կարևոր է, որ տեղ լինի։ Այս 66 գրքերի մեջ ամենակարևոր բաները Աստված գրել է։ Եվ այն ինչ որ ջնջելու էր, ջնջվել է։ Դրա համար ով որ մի բան ջնջի սրանից, լավ չի լինի։ Ամբողջ խոսքը Աստծո շունչն է եւ օգտակար է մեզ սովորացնելու, խրատելու, քաջալերելու, առաջնորդելու Աստծո խոսքի մեջ։ Ամեն։ Եվ նորից մարգարեական պարգևը նոր կտակարանում նրա համար չի, որ մեզ ցույց տա, թե քրիստոնյան ինչպես պիտի ապրի։ Որովհետև եթե մենք կյանքում չլսենք որևէ մի մարգարեություն ու չտեսնենք որևէ մի մարգարեի, դեռևս հնարավոր է Աստծո կամքը հասկանալ, ապրել եւ ապրել ճիշտ ու քրիստոնյա վայել։ Ամեն։ Սա քեզ տրված ամենաթանկ մարգարեությունն է, ամենաթանկ պարգևը, եւ ես խորհուրդ եմ տալիս, ինչպես առաքյալն է ասում, փափագեք, ձգտեք այս կաթին, որ օգնելու է ձեզ հոգեվորապես մեծանաք։ Շատ հոգևորներ եկեղեցում են, փրկված են, երկարևոր դժոխք չեն գնա երկինք, բայց բեյբիներ են մնացել։ Երբ որ մեր երեխաները ծնվում են, նրանք ովքեր ծնող են, ես պատիվ եմ ունեցել իմ 3-րդ երեխայի ծննդաբերությանը ներկա եմ եղել։ Լավ էր ուշքս չգնաց, բայց կարողացա անգամ պորտալար իմ ձեռքով կտրել։ Եվ առաջի բաներից մեկը ինչ անում բժիշկը, առաջի բաներից մեկը մի փոքր մաքրում են, դնում են կշեռքի վրա։ Չէ՞։ Անցնում է մի քանի օր, առաջի բաներից մեկը հենց գնում ես առաջի բժշկի տեսակցության կամ ինքնագալի նորից ինչ անում, դնում է կշեռքի վրա։ Ու առաջիկա մի քանի երևի տարիներին ամեն անգամ գնում ես բժշկի, առաջի բանը կշեռքի վրա կանգնելն է։ Որովհետև եթե օրերդ անցնեն, բայց քաշը չավելանա, ուրեմն մի բան ճիշտ չի։ Կողքինիդ ասա, եթե օրերն անցնեն, բայց հոգևոր քաշը չավելանա, անհանգստացի։ Իսկ այս կաթը օգնելու է քեզ, որ աճես։ Բայց նոր կտակարանում միևնույն ժամանակ, թեև տարբերությունը շատ էր, Պողոս առաքյալը քաջալերում ու ասում է, կուզեմ, եւ դուք էլ ուզեք նախանձավոր եղեք, որ մարգարյանաք։ Մեկ այլ տեղ Կորինթացիցի մեջ ասում է, actually ամեն մեկը ձեզնից կարող է մարգարյանալ։ Ամեն մեկը, մենք մտածում ենք հատուկ մարդիկ մենակ հովիվը։ Այո, Աստված ունի մարգարեներ, Աստված ունի մարգարեական պարգև ունեցողներ, Աստված ունի մարգարեական հոգի եւ Աստված ունի հենց մարգարե պաշտոնը հնգաթև ծառայության։ Բայց ասում է մեկիկ բոլորդ կարող եք մարգարյանալ։ Եվ երբ որ մարգարյանակ մնացածը դել լսեք եւ քննեք, ո՞նց են քննելու։ Ասենք սիրուն խոսած թե չէ։ Ոգևորվեցի թե չէ, նո, կապ չունի ինչ խա խոսում, ստուգելու մի ձև կա։ Եթե քո խոսքը, քո ասածը Աստծո խոսքի սահմանների մեջ է, եթե փառավորում է Հիսուսին, եթե բերում է շինություն, ուրեմն ընդունելի է։ Հիմա
Ուրեմն կարևոր է, որ մենք բոլորս, եթե դու չիմանաս այս խոսքը, ոնց հասկանաս ճիշտը։ Չէ՞։ Լսած կլինեք, ասում են, որ գումար հաշվողները, չէ, կան մասնագետներ, հիմա իհարկե մեքենայացված է, բայց բանկերի աշխատողներին մրցում կա, ով է արագ հաշվում։ Մարդիկ են հաշվում են, շատ են ունեցել, երևի լավ կարողանում են հաշվեն։ Մեկին հարցնում են մասնագետի, ոնց է, որ հասկանում եք, բայց եթե կեղծ է, կեղծ չի իսկականը, ինքը ասում են ձեռքերը այնքան են կպե իսկականին։ Իմ զգայանները այնքան են վարժվե, ամեն անգամ, երբ որ ես կեղծ թղթադրամ եմ կպնում, իմ ամբողջ զգայաններն ասում են, մի բան են չի։ Այն մարդիկ, ովքեր չեն կարդում այս խոսքը, երբեք չեն հասկանալու ոչ իրենց խոսացածը, ոչ էլ դիմացինի խոսացածը, ճիշտ է, սխալ է, պետք է թե չէ։ Բայց նոր կտակարանի մեջ ամեն մեկը կարող է մարգարյանալ եւ առաջի համարը, որ կարդացի 14:1-3-ի մեջ Առաքյալն ասում է, որովհետև մարգարյացողը մարդկանց հետ խոսում է եւ բերում է ինչ, 3 բան՝ շինություն, մխիթարություն եւ սփոփանք։ Աստծուց եկած մարգարյական խոսքը եկեղեցու ամեն անդամի համար բերում է շինություն, մխիթարություն եւ սփոփանք։ Հիմա բայց կարող է ես մարգարե չեմ, Հովիվ ջան, Երանի ես էլ մարգարե լինեի, կարող է ես չունեմ մարգարեական պարգև, ես կյանքում փորձած չեմ, չգիտեմ դա ինչ է։ Ինչ է իրականում մարգարեն անում։ Մարգարեն ունի ձայն, ունի ձայնալար, ունի դատողություն, ունի երևակայություն, ունի բառապաշար, եւ ինքը ինչ որ բաներ ստանում է, ինչ որ ասու ներշնչանք եւ արտաբերում է։ Հիմա վերցնենք ես մարգարե եմ, իմ ու քո տարբերությունը ֆիզիկական առումով ո՞րն է։ Ձայն ունես, ես էլ ունեմ։ Լեզու ունես, ես էլ ունեմ։ Ձայնալարեր ունես, ես էլ ունեմ։ Բառապաշար ունես, մենք բոլորս ունենք այն, ինչ պետք է մարգարյանալու համար։ Հիմա, երբ որ անունը մարգարեություն է, մենք մտածում ենք, որ կարող է Տերը ինձ չի կանչել։ Մի պահ այդ բառը հանում ենք, մի պահ, okay? Ուզում եմ ասեմ, եղբայրներ, քույրեր, ամեն անգամ, երբ որ խոսում եք մարդկանց հետ, մարդկանց հետևից, մարդկանց մասին, ասուն կամ անգամ ձեր մտքի մեջ, հիշեք, որ դուք մարգարեական ժողովուրդ եք եւ ձեր խոսացածը պետք է բերի շինություն, մխիթարություն եւ սփոփանք։ Դժվար բան կա։ Ով կար այստեղ նենց բան խոսա, որ ես շինվեմ, ասենք, ինչ որ մեկն ասի, Հովիվ ջան, ես ինչ գեղեցիկ տեսք ունես, օրինակ եմ ասում, հեռու մեզանից։ Կամ մեկը, չէ, մի ինչ որ բան ասի, որ դու դրանից լավ զգաս, կամ ասի, որ քո խոսքը շատ հոգևոր քաջություն բերեց մեզ։ Ամեն մեկը հիմա, որ ասեմ շրջվեք, մի լավ բան ասեք ձեր կողքինին, որ իրա ինչ ասեմ, ինքնազգացողությունը, իր պատկերացումն իր մասին դեպի լավը գնա, բոլորդ կարող եք դա անել։ Ամեն։ Բոլորս կարող ենք խոսել մի բան, որ դիմացինը լավ զգա։ Հաջորդ բանը, մեզնից յուրաքանչյուրը կարող է գնալ եւ մեկին մխիթարել։ Պինդ գրկել, բառել չասել։ Չէ, նայել աչքերի մեջ ու ասել ես քո կողքն եմ։ Կարող ենք անել դա։ Սփոփություն բերել, էլի մխիթարության կարգի, այսինքն այդ լավ զգալու, ապրելու ցանկությունը բարձրացնելու, իր մասին հավատքը շատացնելու երանգ է այս բոլոր խոսքերը։ Կարող ենք խոսել դրական այնպես, որ մարդը ուրախ լինի, որ այսօր այստեղ է։ Մարդը ուրախ լինի, որ ինքը կա, մարդը ուրախ լինի, որ իրան հավատում են եւ ինքը կարող է Աստծո համար պտուղ տալ։ Ամեն։ Բայց ինչի չենք կարողանում ասել դա։ Փողով չի։ Ոչ մի ռեալ պատճառ չկա, բայց երբեմն քո ծնողին, որ պիտի ջան ասես, ու ես դա անձնական փորձից եմ ասում։ Ես երևի կարծեմ երևի 40 չէ, early 30s, 31-2-ում կարողացա իմ ծնողների հետ ջանով խոսալ։ Ոչ թե որ ոչ մի պատճառ չկար։
Ներքին մի բան կա, որ դժվարություն է ստեղծում, բայց այդ 3 տարանոց բառը ինչ է անում, ինքը համա տալի, մի քիչ քաղցրացնում է։ Ինքը ասում է, որ դու սովորականից մի քիչ ավել ես ինձ համար, մեր հայկական խոսելաձևի մեջ։ Բա ինչն է պատճառը, որ այդքան դժվարություն կա, որ մեկին ուզում ես լավ բան ասես, բայց բերանը չի պատտվում, որ ասես, որովհետև խոսքերը զորավոր են։ Որովհետև Աստված մեզ ստեղծել է իր պատկերով, եւ Աստված ամեն ինչ որ ստեղծեց, ասեց եւ եղավ։ Մեր խոսքերը նեյտրալ չեն, մեր խոսքերը միշտ արարող են, մեր խոսքերը միշտ հետևանք ունի։ Թե չէ կարծում եք պատճառը ո՞րն է, որ Տերն ասել է ամեն դատարկ խոսքիդ համար դատաստանի օր ինչ ես անելու։ Հալավ ախվերս բաներ ասեցինք, no։ Ամեն բան ինչ որ ասեցիր կշիռ ունի։ Ամեն բան որ ասեցիր դուրս եկավ քո բերանից նետի պես կամ շինելու կամ քանդելու։ Դրա համար Տերն ասում է, դե չի եղնի, ամեն խոսքիդ համար հաշիվ ես տալու։ Ամեն խոսքիդ համար հաշիվ ես տալու։ Կարծում եք հրեշտակները պարապ են գրած Արմանը այսօր 11000 խոսք խոսած։ No, ուզում եմ ասել, որ քո խոսքերը չափազանց կարևոր են։ Հիմա ով է հավատում, որ ինքը փրկված է։ Ինչ է պետք եղել իմ ու քո փրկության համար։ Հավատք, էլ ինչ։ Ով որ սրտով հավատա, հերիք է։ Ախպերս հավատքը սրտի բան է, ասենք ես իմ սրտի մեջ խորը հավատք ունեմ։ No։ Ավետարանն ասում է, ով որ սրտով հավատա եւ շուրթերով դավանի, որ Հիսուսը Աստծո որդին է իմ մեղքերի համար, ինչ կլինի, փրկություն կլինի։ Հիմա սրտի ու բերանի կապը ծայրահեղ կարևոր են։ Okay? Հիսուսն ասում է, ժողովուրդը շուրթերով ինձ գովում է։ Չկա քո նմանը Տեր, դու աննման ես, բայց սրտի մեջ դժվարանում է հավատալ։ Չէ, մենք լավ ենք, ամեն ինչ լավ է, Աստված ամեն ինչ կանի, քո խոսքերը բացահայտում են ինչ կա քո սրտի մեջ։ Մենք եկեղեցում դու կարող ես ասել Աստված հրաշք չի անում, որ ասում է կոչերդ կջարդեն, լիքը վրա կգանք, ասեն հո անհավատ չես, բայց երբ որ մենք մենակ ենք, կարող է եւ մտածենք, որ կարող է Աստված չի անում իմ կյանքում։ Ոնց որ թե Աստված բարի է, բայց հովիվի համար, Ֆլորա Քրոջ համար, ինձ համար չէ։ Սիրելիս, իմ ու քո խոսքերը նման են մեքենայի դաշբորդի վրա թենկի բակի այդ նշանը կա, չէ։ Ինքը մի հատ փոքր բան է։ Փոքր մի հատ սլակա, մի հատ փոքր լույս է։ Ինչ է քեզ զգուշացնում։ Կամ կա, կամ չկա։ Սուրբ Գիրքն ասում է մարդու լեզուն մի փոքր անդամ է, բայց երբ որ նա խոսում է, կարա կռիվ գցի, կարա կրակ վառի, կարա մի ամբողջ ավերմունք անի, բայց նաև կարող է շինություն բերի, սփոփանք բերի եւ մխիթարանք բերի։ Ժողովրդական ասացվածքը ասում է լեզվի տակ ոսկոր չկա։ Երբ որ մենք բարկանում ենք, կատաղում ենք, մարդիկ կան առակացն ասում է, որոնց անմիտ խոսքերը ինչ են անում, թրի պես կտրտում են։ Դա է պատճառը, որ մանկությանդ ուսուցչուհու ասածները մինչև այսօր չես մոռացել։ Այդքան կարևոր են քո բերանից դուրս եկած բառերը։ Միլիոն բան են դրա վրա ասել, լավը, բայց եթե մի ուսուցիչ ասելա, որ դու մարդ չես դառնա, մենք արդեն մարդ ենք դառել։ Actually մարդ դառել ենք, որ այդ ուսուցչուն մի օր տեսնենք, ասենք տեսար մարդ դառա, բայց ինքը էլ չկա։ Բայց այդ խոսքերն այդքան ուժ ունեն, մեր մի ամբողջ կյանք կառավարում են։ Մի հատ սպորտսմենի էին խոսացնում, որ abusive բռնացող հայր էր ունեցել, որ միշտ ասել էր դու մարդ չես դառնա, ու հետո այս տղան իմանալով, որ իր հայրը սպորտ է սիրում, ուժեղ բոքսյոր էր դառել։ Ու երբ որ այդ իր գերազանքի տիտղոսը տալիս են հայրը էլ չկար, մարդիկ դե պատմությունը չգիտեն, ասում են ինչ կուզեիր այդ պահին, ասում է կուզեի կարողանայի գնայի պապայիս մոտ ու ասեի տես պապ, տես ես ով եմ դառել։ Այդքան ուժ ունեն իմ ու քո խոսքերը, սիրելիներ։ Դրա համար Կողոսացիի մեջ լավ առաջ Եփեսացիս 4:29-30 ասում է եւ ոչ մի գեշ խոսք թող դուրս չգա ձեր բերաններից։ Գեշ խոսք
Հիմա ո՞րն է մարգարեության հակառակը։ Եթե մարգարեությունը բերում է քաջալերանք, մխիթարություն, սփոփանք, դիվային մարգարեությունը, չարից եկող խոսքերը ինչ են անում, թևաթափ են անում մարդկանց, հուսահատության մեջ են գցում, մռմռացնում են, տանջանքի մեջ են տանում։ Դրա համար ասում է գեշ խոսք, ասա գեշ խոսք։ Այդ գեշ խոսքը պարտադիր չի հայհոյանք լինի։ Այդ գեշ խոսքը կարող է մարդկանց ոսկորները կոտրել։ Մեկը ոգևորված չէ, ասում է, վերջապես փառքասու, մենք տուն ենք առել, մենք 18 տարի առաջ էր տուն առանք։ Լավ արեցիք, բայց ինչի եք մարդու ուրախությունը, չէ՞։ Մեր բառերը, գեշ խոսք դուրս չգա ձեր բերաններից, այլ այն, որ բարի է շինության համար հարկավոր, որ ինչ անի, լսողներին շնորհ տա։ Եվ մի տրտմեցնեք Աստծո Սուրբ Հոգուն։ Ինչ կապ ունի Սուրբ Հոգին։ Ես իմ լեզուն ախպերս պահի տակ տենց ստացվեց, ես տենց եմ ստեղծ, ինձ Աստված տենց ա ստեղծ, ես մի քիչ հայփր եմ։ Դες դե հայփրների համար է ասում։ Եվ Հակոբոսն ասում է ձիերին սանձ են դնում, նավերին ղեկ են դնում, բայց մարդու լեզուն ավերածություն է անում։ Երբևէ մտածել ես, ես շատ եմ մտածել, սա բացարձակ կարծիք է, ոչ մի վարդապետական հիմք ու բացատրություն չունի։ Մենք հավատում ենք Սուրբ Հոգու լեցունությանը, մենք հավատում ենք, խոսում ենք լեզուներ, չէ, ասում ենք Սուրբ Հոգու լեցունության նշաններից մեկը լեզուներ խոսելն է։ Ինչի լեզուները։ Ասենք չէր լինի, որ Սուրբ Հոգով մկրտված է, տենց աներ։ Ասենք նշանը սա կամ մազերը ասեն կամ այն որ լույս կա, ամենահոգևորը իմ համար դա է, ասենց ես կանայք սա Սուրբ Հոգով մկրտված է, նայ, ասեն սիրուն այդ երկրպագության ժամանակ է ցկ։ Բայց ինչի է հետաքրքիր, որ լեզուն կրակը իջնում է լեզվի վրա, որովհետև լեզուն ավերածություններ անել գիտի, որովհետև այդ նույն լեզվով օրհնում ենք ասուն եւ անիծում մարդկանց եւ ասում է եղբայրներ պետք չէ այդպես լինի, որովհետև չի կարող մի աղբյուրից քաղցր ջուր ու դառը ջուր բխել։ Շնորհակալ եմ այս մաքուր բաժակի ու ջրի համար։ Չեմ կարծում իմ խմելուց հետո մեկը դուզենակ խմեք։ Ես փոքր ժամանակ շատ զզվող եմ եղել։ Իմ մամաս, իմ ծնողները մեր տունը միշտ արտակարգ փայլուն մաքուր ա եղել, բայց ես դա չէի գնահատում, մինչև բանակ գնացի։ Ես որ մեր տանը բաժակ էի վերցնում, մի հատ էլ ես էի մաքրում, որ հանկարծ շփոթված մեկը օգտված չլինի։ Դες մի հատ կատակ հիշեցի, պատմեմ, ասում է մի մարդ շատ զզվող ա լինում, չի մանում վերջը ոնց դրա ազատվի դրանից, հետո մի անգամ լինում է, որ անտառում է հայտնվում, ջրերը դե կեղտոտ են եւ այլ, հետո մի հատ փոքր խրճիթ ա գտնում։ Ու մտածում է լավ գնամ մի մարդ կեղնի ջուր կտա, գնում է տեսնում է կեղտոտ մի տուն է, մի հատ անխնամ տատիկ, հոտ տան մեջ եւ այլը, վերջ ասում է տատի ջան մի բաժակ ջուր որ ուզեմ կտակ, ասում է հա ինչ է տղա ջան մի բաժակ ջուր ինչ է կտամ, բաժակը տալիս այն կրուշկաները կա չէ պոչով ռուսական, դե գախնիկը ես այդ միշտ էձեմ եմ, միշտ մտածում ես որ պոչի մոտ չէ, ոչ մեկը չի խմեց, պոչի մոտից որ խմեմ, բան չեղնի։ Այս մարդը նայում այս բաժակին զզվելով, մտածում է ոնց խմեմ, որ բան չեղնի, մտածում է լավ, այս պոչի մոտից sense բռնում է, խմում է, մեկի տատին ասում է, վայ բալա ջան, դու էլ ես իմ նման զզվող, ես էլ եմ այդտեղից խմում, ասում է։ Հիմա այս բաժակը, որ ես խմեցի, դուք ոչ մեկը չեք խմի դրանից, ես էլ չեմ խմի։ Բայց մենք ուզում ենք մեր լեզուն թե ասուն ծառայի հետո Աստված մեր լեզուն օգտագործի ուրիշներին բժշկելու համար, հետո մենք ինչ ուզենք այդ լեզվով խոսենք։ Չի կարող մարդ ասուն օրհնի եւ անից քանի եւ չարախոսի, չի լինում այդպես։ Քո լեզուն պիտի ինձ այս ասում, շինելու մխիթարություն ու սփոփանք բերելու համար, Աստծո տան մեջ։ Ամեն։ Մի տրտմեցնեք Աստծո Սուրբ Հոգուն։ Իմ բառերը կարող են Սուրբ Հոգուն տրտմեցնել։ Որովհետև բառը ասեցի, այդ բառը մեկին վերաբերվեց, իսկ այդ մեկին Աստված իր պատկերով է ստեղծել։ Իսկ այդ մեկին Աստված իր նպատակների համար է ստեղծել։ Եվ Աստված
ոչ մեկիս իրար նման չի ստեղծել ու ճիշտ է արել։ Պողոս առաքյալը անդադ հիշացնում է ինչ ունես, որ Աստծուց չես ստացել, եթե Աստծուց ես ստացել, ինչի ես բարձենում, կամ ինչի ես ծաղրում մեկին, որ չունի, ես ամենասիրունն եմ, չկա քո նման։ Ով ա տվեք ես դա, առել ես, դու ես որոշը, իհարկե այսօր կարողանում են առնեն փողով, մի քիչ հարցեր ա լուծվում, որ լավ ա, բայց իրավունք չունենք մեր լեզուն օգտագործելու ուրիշ նպատակով։ Ամեն, մի տրտմեցնեք Աստծո Սուրբ Հոգուն, իրար հետ քաղցր եղեք, գթած իրար ներելով։ Հիմա քաղցրությունը այնպիսի բան է, որ ամենափոքր երեխան անգամ հասկանում է, փոքրերն ավելի լավ են հասկանում։ Ասեմ ձեզ ավելին, եկեղեցում փոքրերը քաղցրությունը հասկանում են, սիրելիներ։ Քաղցրի մասնագետները երեխաներն են։ Մենք ինչքան ուզում ասենք, մեր եկեղեցին լավ է, գնա երեխաներին հարցրու։ Դեռ իրանք քաղցրը հասկանում են։ Բայց մեզ պատվիրված է քաղցր լինել իրար հետ։ Քաղցր լինել իրար հետ։ Կողոսացիս 3:13-14-ն ասում է իրար համբերեք, փաստորեն համբերության պահ կա, այո, մարդիկ կան, որոնց համբերում ես։ Հնարավոր է կին ամուսին իրար համբերում են։ Որովհետև մեզնից ոչ մեկը կատարյալ չէ ու չի կարող լինել։ Եվ եկեղեցում էլ կատարյալ չկա։ Ասում է, եթե փնտրում ես կատարյալ եկեղեցի ու վերջապես գտնես չգնաս, որովհետև այն պահին, որ միացար այդ եկեղեցուն էլ կատարյալ չի լինելու։ Որովհետև դու ես թերություններով լի։ Ամեն։ Իրար համբերեք, լավ մարդեր ասեց, կծեց պահին, կարողա վիրավորված տեղից էր, բայց եթե դու էլ շարունակես նույնն անես, գնալու է, բամբասանքը գնալու է։ Գիտեք, որ բամբասանքը այդ տուն է քանդում ժողովրդական ասացվածքը բառից բուն իմաստով ճիշտ է։ Եվ բացարձակ դժոխքից է գալիս, որովհետև սատանայի անուններից մեկը ինչ է, բանսարկու, հինոց։ Նա է բանսարկողը։ Ես մտածեցի, այդ որ ինձ նայեց, մարդը մտել է եկեղեցի, կարող է ես սենց եմ, չէ։ Ես եկա եկեղեցի, այդքան աղոթում եմ ես եկեղեցու համար, հովիվը մի հատ գլուխը չբարձրացրեց, չի ասում հովիվի ատամները հանել են 4 հատ այսօր վիրահատություն խեղճը շնորհակալ եղի այդ մարդը եկե նստել է այդտեղ ու գնաց իմացար մտա եկեղեցի մի հատ չնայեցել հա այն անգամ էլ ես եկե կինն էր տենց բանից բարձում է սրանք ու հետո մի 3 ամիս հետո իմանում են որ ինչ ա եղել կարաս հետ բերես կգնաս ամեն մեկին ասես գիտես են որ մտածում եք խաղցր չեն թթված են փաստորեն մարդիկ ցավի մեջ էին համբերեք իրար սիրեք իրար ներեք իրար առանց տրտունջ ունենալու մեկը մյուսի հանդեպ Քրիստոսն էլ ձեզ ներեց այնպես էլ դուք ինչպես որ նա ձեզ ներեց եւ ամենի վրա հագեք սերը որը կատարելության կապն է Ուզում ես կատարյալ լինես, սերն է պատասխանը։ Ուզում ես աշխարհի ուժեղ աղոթողը եղիր, ամենաշատ գումար նվիրաբերողը եղիր, մաքրողը եղիր, բոլորի, չգիտեմ, ծառայի, բայց եթե այդ ամենի խորը շարժարիթը սերը չի առ Աստված, որը քեզ ներեց ու փրկեց, եթե դու չհասկանաս ինչքան է նա քեզ տվել, հետո քո տվածների համար պիտի ասես, «Քան տվեցի, ինչքան տվեցիր»։ Ինչքան սեր, ինչքան ժամանակ, ինչքան ուշադրություն։ Ամեն անգամ, երբ որ ես գալիս եմ խաչին մոտիկ Հովանես Թումանյանի պես ասում եմ, հասկանում եմ, թե ով շռայլ, ինչքան շատ ես ինձ տվել, ինչքան բան եմ դեռ քեզ տալու, որ միանանք մենք նորից։ Ամեն։ Հռոմեացիս 15:7-ի մեջ ասում է եւ համբերության եւ մխիթարության Աստվածը տա ձեզ միևնույն բանը խորհելու իրար հետ Քրիստոս Հիսուսի կամքի համեմատ, որ միաբան մեկ բերանով փառաբանեք Աստծուն։ Գրեթե անհնար բան է ուզում Եթե այստեղ օրինակի համար 60 մարդ կա, 60 բերան կա, 60 ձայն կա, 60 հասկացողություն կա, 60 անցյալ կա, 60 վերք կա, 60 փորձառություն կա եւ հանկարծ Սուրբ Գիրքն ասում է նույն բանը մտածեք եւ նույն ձև խոսացեք ու փառաբանեք Աստծուն ում ձևով իմ ես եմ հովիվը իմ ասածով անենք Պողոս առաքյալը դրա համար ասում էր, եթե ես էլ գամ մի բան ասեմ, որ ձեր ձեռքի Սուրբ Գրքի մեջ չգտնեք, մի ընդունեք, անգամ անիծյալ համարեք այդ մարդուն։ Որն է գաղտնիքը սիրելիս, որ ես եւ դու կարողանանք միևնույն բանը խորհել եւ խոսել,
Դնել սա մեր սրտերի մեջ։ Նա ով գիշեր ու ցերեկ այս խոսքը կդնի իր սրտի մեջ, նման կլինի ջրի մոտ տնկված ծառի, որ իր պտուղը ժամանակին բերում է եւ քաղցր է եւ կյանք կա նրա մեջ, որովհետեւ սրտի ավելցուկից մեքենայի թենք ասեցի բակը։ Այդ փոքր նշանը, այդ փոքր անդամը ինչա ցույց տալի, ինչքան կա։ Մարդը կարող է մտածել, չէ, լիքն է իմ թենքը, իմ բակը լիքն է։ No. Ու այն սիրտս ուրախությամբ լցված է, երևում է։ Աստծուն հավատում եմ, բայց ամբողջ օր դժգոհում ես։ Ամբողջ օրը վախերի խոսացածդ վախա, դժգոհ, փնփնթոց։ Ինչա ցույց տալ, ինչ որ կա մեր սրտում։ Լեզուն սրտի հայելին է։ Ամեն, ուրեմն եթե մենք ուզում ենք միաբան, մեկ ձևով, մեկ բերանով Աստծուն պաշտել, գաղտնիքը սիրելիներ Աստծո խոսքի մեջ է։ Ուզում եմ գնամ արագ, անցնեմ, մենք շատ եկեղեցիներ ծոմապահության շրջան է։ Մենք ուզում ենք ամսվա, տարվա սկիզբը տալ Տիրոջը եւ այն եկեղեցիների ընտանիքը, որի մեջ ենք մենք, միշտ քաջալերում ենք 21 օրյա ծոմ պահել։ Ջրով, ջուր, հեղուկ եւ 21 օր, ովքեր չեն պահել, գիտեմ մտածում եք անհնար է, բայց շատ օրհնյալ բան է եւ հնարավոր է։ Եվ Եսայա մարգարեության մեջ 58-րդ գլուխը խոսում է ճիշտ ծոմապահության մասին։ 8-րդ խոսքը, եթե կարողացեք, եթե ունեք, թե կկարդամ։ 8-րդ խոսքից սկսվում է պատմել, թե ծոմը ինչ օգուտներ է տալու։ Ասում է ինչպես ճիշտ ծոմ պահել, հետո ասում է, որ այն ժամանակ դու կկանչես եւ Տերը կպատասխանի քեզ։ Դրանից լավ բան կա, որ դու ասես Տեր ինքն ասի ստեղ եմ։ Դու կաղաղակես եւ նա կլսի ու կասի, ահա ես, եթե որ հեռացնես քո միջից լուծը, մատնացույց անելը եւ չարախոսելը։ Անկամ մարդիկ, երբ որ ծոմ են պահում ու Աստված չէր լսում, Աստված ասում է լսի, երբ որ մատով ցույց տալը մեջիցդ կհանես, իմ ներկայության ու իմ աստվածային բոլոր օրհնությունները կսկսի գալ քո կյանքի մեջ։ Էլի բաներ կար, բայց բաներից մեկը մատով ցույց տալը։ Հայտնի բան է, չէ՞, ասում է, որ մատը ցենց է սամ հիշի 3 քեզ են ցույց տալիս։ Եվ Տերն ասում է, երբ որ մատով ցույց տալը քո մեջից կհանես, որ շատ մարդիկ սովոր են հեշտ մատնացույց անելու։ Քեզ ինչ, Հիսուսի խոսքերն է, իմ ամենասիրած, դու արի իմ հետևից։ Ես հավատում եմ, որ այս եկեղեցին շատ կազմակերպված ու աստվածավախ ու աստվածասեր եկեղեցի է։ Մեր եկեղեցում ես մարդկանց սովորացնում եմ, մնացեք ձեր ֆունկցիաների մեջ։ Այո, մենք ընտանիք ենք, եւ իմ 3 երեխաների օրինակով կարող եմ ասել, իմ 7 տարեկանը չունի access շատ ինֆորմացիայի, ինչ որ 19-ն ունի։ Ուր են գնում, ոնց են գնում, ում հետ են գնում, ելով է գալի։ Մեծի հետ ես խոսում եմ մեծի պես։ Փոքրի հետ ես խոսում եմ փոքրի, բայց տարբերությունը շատ է։ Եվ եկեղեցու մեջ հաճախ մենք մտածում ենք, ընտանիք ենք, հենց դրա համար ենք ընտանիք։ Բայց ընտանիքի մեջ պետք է լինի աստվածային կարգադրություններ, աստվածային կանոն, ինչը որ քո բաժինը չի սիրելիս։ Մի գնա։ Քեզ էլ ես փրկելու, ուրիշներին էլ ես փրկելու, եկեղեցուն էլ վնաս չես տալու։ Քչի մեջ եղի հավատարիմ Տերը քեզ շատը կտա։ Ամեն։ Բայց ուզում ենք իմանալ, գիտեք, կյանքից շոկային բաներից մեկը, որպես հոգևոր, իմ papan շատ օրհնյալ ու իմաստուն մարդ է ու փորձառու հովիվ։ Տարիներ առաջ նոր ծառայության էի մտել, հետո մի օր իմացա, որ papas եկեղեցու աղոթքախումբը ցրել է։ Առաջի բանը մտածում ես, մարդ հովիվները երազում են իրանց եկեղեցում աղոթքախումբ եղնես, մի 10-12 հոգանոց աղոթքախումբը հովիվը ասել է, որ էլ չհավաքվեք, պետք չի աղոթքաժողով։ Ոնց կեղնի եւ այլն։ Հետո բանը կարճ պատմելու համար ժամանակն անցավ, իմացանք, որ բացահայտեցի ինձ համար, որ գոյություն ունի սուրբ բամբասանք։ Շատ հոգևոր բամբասանք է։ Գալիս ենք աղոթքի իրար հետ, առավոտվա այդպիսի մինուտ գնալ, նստի, աղջի ջան, իմացար ինչ ա եղել։ Բայց չես իմացել ինչ ա եղել, ուրեմն այսօր պետք է աղոթենք, բա իմացար դրանց ընտանիքը ինչ կռիվա, բաժանման եզրին են։
Բայց մեր Տեր ամենակարողը կարա այդ միությունը փրկի, աղոթենք եղբայրներ, քույրեր։ Օ, բայմացար նա իրան գիտեք ինչ են աղոթես, հովիվ որ օրհնվում այսքան որտեղից է օրհնվում։ Տեր ջան, պահի մեր հովիվին ամեն գայթակղությունից, իր գրպանները դատարկի, որ խոնար մնա։ Հանկարծ չհպարտանա մեր հովիվը։ Իր սրտի մրմուրի մասին չի խոսում։ Անհանգիստ են բարեխոսելու, որ հանկարծ հովիվը չհպարտանա։ Ամենասուրբ բամբասանքի տեղն է։ Ինչ կարիքներ կա այսօր։ Հա, այս ինչ եղբայրը փաստորեն մի հատ փոքր էլ ունի մի քիչ բան ասում են ու գնա, աղոթենք անպայման։ Տերը նայում է սիրելիներ։ Տիրոջ հետ չեք կարող այդպես վարվել։ Տիրոջ եկեղեցուն չեք կարող այդպես վարվել։ Տիրոջ եկեղեցին Տիրոջ հարսն է։ Եվ Սավուղին, որ հետո Պողոս առաքյալը դարձավ Սողոսին, Տերն ասավ, նո, չես կարա մոտիկ գաս ու դու չջարդվես։ Եվ ես ուզում եմ, որ առողջ վախ ունենանք Տիրոջմով եւ մեր մեջից մատնացույց անելը հանենք։ Երբեք գիտեք, Սուրբ Գիրքն է ասում, ես չեմ ասում։ Հովիվի վրայով գրված է ամբաստանություն չընդունես, անգամ չի ասում, եթե չընդունես, մինչև 3-4 վկաներով չլինի, նոր կարելի է լսել, ճիշտ է թե չէ։ Եվ նույնը ուրիշների մասին։ Ով ես դու գրված է, որ ուրիշի ծառային դատես, ընկած լինի, թե կանգնած Տիրոջինն է, սա է Տիրոջ մեծ սերը, ընկածներն էլ Տիրոջինն են։ Գնացին, no, թող հանգիստ, գոնե մի խոսա, Տերը ի վիճակի է իր եկեղեցու հարցերը լուծելու, եթե դա քեզ տրված չի, եթե դու այդ ծառայության պատասխանատուն չես, եթե հովից դու այդ իրավունքը չունես, սրտացավ ես, արի կոնկրետ մարդու հետ խոսա, զգուշությամբ, բայց ես այս օրինակներն ասում եմ, որ հասկանանք ինչպիսին է լինում հոգևոր բամբասանքը, եթե մատնացույց անելը մեջիցդ հանես այն ժամանակ այդ օրհնությունները, քո բժշկությունը հանդարտ կգա, հանկարծ կհայտնվի, լույսդ կշատանա, զորությունդ կշատանա, աղոթքդ կլսվի, ամեն, և նաև հիմա նայեք, առաջի դեպքում ասում է դու ես մատնացույց անողը, հանի քեզնից, երկրորդ համար Առակաց 29:12 ես 2-3 օր առաջ եմ կարդացել, իհարկե տարբեր թարգմանություններ մի քիչ ուրիշ են ասում, բայց ինձ համար այսպես բացվեց և կարծում եմ լավ դաս է սովորելու, ասում է մեկ իշխան կամ առաջնորդ, որ սուտ խոսքերի ականջ է դնում, նրա բոլոր սպասավորները չար կլինեն։ Առաջինում ասում է մատնացույց չանես, երկրորդում ասում է ականջիդ էլ զգուշություն կանես։ Ոչ է մենք չենք բամբասում, բայց ականջ ենք տալիս։ Իմ օրինակները շատ են, ես կարող եմ իմ վրա օրինակը բերեմ։ Մարդիկ լավ են, լավ հաղորդակցություն է, շփում է, ընկերություն է։ Մեկ է մի օր գալիս եմ նայում ես մարդկանց դեմքը ուրիշ է, մի բան եղել է։ Ինչ է եղել։ Չէ, լավ ենք, ամեն ինչ լավ է։ Ինչ է եղել։ Հետո մի քանի օրից բացահայտում ես, որ այս երկու մարդը կներեք, որ ձեզ եմ ցույց տալի։ Այն մարդու հետ շփվել են։ Այն մարդն ասել է իմացար, որտեղ մենք ինչ որ լսում ենք ու ասում է, երբ որ իշխանը սուտ բան է լսում, իր աչքին բոլոր ծառաները դառնում են չար, դա մարդ չի, նա է չի մարդ, լսել եք, որ էլ մարդ չկա աշխարհում։ Սկսում ենք լսել սուտ բաներ ուրիշների մասին, մեր աչքին մարդիկ սկսում են փոխվել, էլ չեն կարող վստահենք առաջվա պես, էլ չեն կարող առաջվա պես նվիրվենք, էլ չեն կարողանում առաջվա պես ներել, որովհետև ստին լսել ենք։ Սատանան զենք չունի, սիրելիներ։ Կողոսացիս թուղթն ասում է, Աստված Քրիստոսի միջոցով սատանային հայտնապես խայտառակ արեց, մերկացրեց, գանակոծեց, զինաթափ արեց։ Այդ բառերն եմ ասում, մերկացրեց, գանահարեց, զինաթափ արեց։ Բայց 6000 տարիա կերավ մարդկանց կյանքերը, զենք չունի, նսեմացած, նվաստացած, ինչով է անում։ Իմացար ինչ է եղել։ Ոչ, դու չես կարող անել, դա մենակ հատուկ մարդիկ են անում, սուտը, ստի հայրը։ Դրա համար մենք էլ մտածում ենք, նա մետ ինչ են խոսում, բայց հետո քո աչքերն է փոխվում,
Քո աչքին մարդիկ, չի ասում սպասավորները չար են, ասում է չար կդառնան։ Եվ ես ունեցել եմ, եւ մի կերպ բուրդ պրծել եմ դրանից։ Ու դա լավ տեղ չի լինելու։ Դրա համար մենք պիտի զգույշ լինենք, մենք ում ենք ցույց տալիս, ինչ ենք խոսում եւ ինչ ենք լսում։ Եղբայրդ քո դեմ բան ունի, ինչ արա, բոլորին պատմի, նո, գնա իր մոտ։ Եվ մեր եկեղեցում հայտարարել եմ, այստեղ էլ ձեր իրավունքով ասեմ, ուզում եք ես եկեղեցին առողջ աճի, երբ որ նմանատիպ բաներ լինում են ու լինելու են ու նորմալ է որ լինել, որովհետև մարդ ենք, բոլորս տարբեր բնավորություն ու հասկացողություն ունենք։ Երբ որ լսում ես մի բան, մյուս եղբոր դեմ ասում ես գնացինք։ Ինչ չէ, այսօր հարմար չի, չեմ գա, օքեյ։ Լավ խոսում էիր։ Եթե չես կարող խոսել նույնը, այնինչ խոսում ես բացակայության տվյալ անձի ժամանակ, ուրեմն զիպիտ։ Կամ եթե շատ հոգատար ես, ուզում ես, որ անպայման հանկարծ մեր եկեղեցուն վնաս, մի խառնի, բռնի այդ մարդուն ասա, Սուրբ Գիրքն այդ ձև ասում։ Գնա եղբորդ մոտ, երբ որ դու ամենակ եք, հետո մի հոգու հետ գնա, հետո եկեղեցու ավակներին հայտնի, հետո կապ մի ունեցի իր հետ։ Այս երրորդ կետը մի ամբողջ քարոզ է։ Բա ասում եք սիրում ենք, բա հետո թեմայից շեղվում եմ ձեր թույլտվությամբ։ Անանիայի ու Սափիրայի պատմությունը այս վերջերս ինձ գժվացրել է, լավ իմաստով։ Պատմությունը գիտեք, չէ, Անանիա Սափիրան մարդուկին որոշում են սուտ են խոսում։ Ինչ էին ուզում։ Իրանք Բարնաբասին տեսան, որ Բարնաբասը այսինչ տեսակ մարդ է, մի ամբողջ տունը ծախեց, ամբողջը տվեց, եւ վստահ, որովհետեւ հետո տեսնում եք Բարնաբասի ստատուսը դրանից փոխվել էր։ Ոչ թե որ առաքյալները փողով ստատուս էին տալիս։ Փողը ցույց էր տալի Բարնաբասի սրտի նվիրում Աստծո գործին եւ առաքյալներին։ Դրա համար ասին այս մարդը նվիրված մարդ է։ Մտավ սարկավագների մինչև առաքյալ դառավ ծառայությունների մեջ։ Անանիան ու Սափիրան մտածեցին, մենք էլ մի բան տանք, այդ նույն ստատուսը ունենանք։ Փողի մասին չի, իրանց սրտի նենգության մասին է։ Բայց վախենալու ու հետաքրքիր մասը գիտեք որն է։ Սուրբ Հոգին հայտնեց, Սուրբ Հոգին չեն կարող խաբել։ Ընկավ մահացավ, հաջորդ բանը, այս ամբողջ խոսքը իմ մեջ ծնվեց, երբ որ եկեղեցում բաներ են լինում, մտածում ես խեղճ երիտասարդները, այսպես բաներ են լսելու, տեսնելու, որ այնպես բաներ ա լինում։ Ով թաղեց Անանիային ու Սափիրային։ Երիտասարդները վեր կալան ու տարան թաղեցին, ոչ մեկը չսքաց նրանց վրա։ Այծեմնիկի համար ողբ էին անում, Ղազարոսի համար Հիսուսն էր լացում, Անանիայի ու Սափիրայի համար ոչ մեկը չի լացում, երիտասարդները տանում են թաթարի, մեր լեզվով ասած, թաթարյախնի, արագի մեջ թաղում են, հետո էլ գալիս են երկրորդ ռաունդ, կնոջն են տանում թաղում, որովհետև Սուրբ գրքում գրած է, մեռած բանը տանը չպահես։ Եվ դիակին ելով որ դպավ ինքն էլ մեռած է։ Սիրելիներ, ցավոտ վախենալու բան եմ ասում։ Մարդիկ կան, որ իրենք են իրեն ճակատագիրը որոշել մեռած լինելու։ Տերը չէր սպանելու։ Բայց ձեր սրտի նենգության համար խփվեցին, հիմա խփվելուց հետո մխիթարողներ պետք չեն։ Խփված մարդկանց տուն գնալ, խփված մարդկանց փորձել քաշել, գնանք համոզենք Հովիվ ջան, մի նեղվի, մենք կգնանք կբերենք այդ մարդուն։ Հովիվից շատ մեծ սիրտ չունենաք։ Ես իմ մասին եմ ասում։ Մենք իմ փորձից եմ ասում։ Բայց գնանք մի հատ էլ մեռելին կպար դու ես մեռելի պես եղնելու։ Ես չեմ ասում սիրելիներ։ Մինչև հիմա շատ չէի հասկանում, հիմա հասկանում եմ հին ուխտի մեջ այդ օրենքը կար, մեռելին դպչողը բանակ չէր գալու։ Հիմա մարդիկ կան, որոնց հավատքը վաղուց մեռած է, մի շփվի իրանց հետ։ Չեմ ասում տեսնես բարև չտաս, բարև ձեզ, Տերը օրհնի, լավ եղեք, բայց այն որ կարող ես անել մյուս անդամների հետ կյանք տալով ու կյանք ստանալով չի կարող լինել մեռածի հետ։ Այո, ես հավատում եմ մեռալներին Տերը կարա հարություն տա, բայց երբ որ կտեսնես ապաշխարած եղբայրդ 7 անգամ էլ ընկնի, պիտի բերես ներս։ Բայց մենք ենք, որ մեր բանակ ու մեր միջավայրը մաքուր ենք պահելու։ Եվ ամենակարևոր բանը, եւ ավարտում եմ, երևի երաժշտությունը խնդրեմ գա։ Նորից գալիս եմ առաջի համարին։ Մարգարեական ժողովուրդ լինելը դժվար բան չի, սիրելիներ։
մարգարեական ժողովուրդ լինելը ու մարգարեական ձայն դառնալը շատ պրակտիկ կողմ ունի, որ յուրաքանչյուրս կարող ենք անել։ Յուրաքանչյուրս այսօր կարող ենք որոշել, որ իմ շուրթերից դուրս եկածը միայն շինություն, իմ շուրթերից դուրս եկածը միայն մխիթարություն եւ իմ շուրթերից դուրս եկածը միայն սփոփանք պիտի բերի ամեն լսողի։ Բնավ ձեր բերաններից, բնավ ինչ է նշանակում, երբեք մի խոսք դուրս չգա, որ լսողներին վնաս տա, այլ որպես թե ամեն խոսքը աղով համովածած է, որ լսողներին շինություն տա, որ լսողն ասի, հա։ Գիտեք, մենք բոլորս կարող ենք վատի վրա կենտրոնանալ, կարող ենք լավի վրա։ Վերջերս կինս մի գիրք էր կարդում, հետաքրքիր բան, այդ դրվագը ասավ, չեմ կարող չպատմել, մի հատ պատմեմ, էլի շատ հետաքրքիր է, պատմի։ Մի մարդ, որ հիվանդանոցում է լինում երկար ժամանակ, երկու տեսակ հիվանդ են, մեկը չի կարող պարկել մեջքի վրա, մյուսը չի կարող պարկել փորի վրա։ Okay? So պատուհանը սենյակը այնպեսին է, որ մի հատ պատուհան կա, եւ այն մարդը, որ փորի վրա պարկած է, ինքը դեմքով պատուհանին է։ Այն էլ չի կարող պատուհանին access չունի։ Այս մարդուն հարցնում է, ինչ կա դրսում։ Ոնց է դուրսը, ես այնքան կուզեի քո տեղը եղնեմ։ Ու տեսնեմ ինչ կա դուսը, դու երանելի ես, որը տեղ ես, իմ հիվանդությունն ավելի վատ է, դուրս չեմ կարողանում նայեմ։ Այս մարդը պատմում ասում է, գիտես ամեն առավոտ որ նայում եմ այս տեսարանը, որ այս գեղեցիկ ծառերը կան, երկինքը կապույտ, այս արևածագն ամեն անգամ որ տեսնում եմ, աննկարագրելի գեղեցկություն է, ամեն օր պատմում, ամեն օր։ Ամիսներ պարկած են։ Հետո այդ պատուհանի մոտինը մահանում է։ Բերում են նոր մարդու բերում են, այս հիվանդը ծանոթանում է, հետո ասում է, ընկերս գնաց, ասում է, ամեն առավոտ պատմում էր, ասում էր, ինչ լավ է կյանքը դրսում, ինչ գեղեցիկ է, կարաս գոնե դու իրապես անես։ Ասում է, այդ մարդը ասավ, դեմը շենք է, ոչ մի բան չկա։ Այդ պատուհանից ոչ մի բան չի երևում։ Բարձրահարկ շերք է սարքած։ Որոշ մարդկանց համար ոչ մի լավ բան չկա խոսալու։ Եփեսացիս թղթի մեջ Պողոս առաքյալը 1:9, եթե չեմ սխալվում, ասում է, բայց ես աղոթում եմ, որ ձեր սրտի աչքերը բացվեն։ Գիտեք, մենք աչքեր ունենք, որ բոլոր մարդիկ ունեն, անհավատներն են, նույն բանն ենք տեսնում։ Բայց ես ու դու Քրիստոսով առավելություն ունենք, տեսնելու այն բաները, որ Աստված է տեսնում։ Որ ձեր սրտի աչքերը լուսավորվի եւ կարողանաք տեսնել, ինչ մեծ է Քրիստոսի ժառանգությունը սուրբերի մեջ։ Ինչ մեծ են Քրիստոսի խոստումները ձեզ, դա միայն հնարավոր է սրտի աչքերով։ Դրա համար Հիսուսն ասում էր, դուք մեռած եք, կույր եք, չեք տեսնում, որովհետեւ սովորական մարդ եք, անունները հավատացյալ է, ոչ մի հոգեվոր բան չեք տեսնում։ Ես այս աղոթքը շատ եմ աղոթել, որ իմ սրտի աչքերը բացվի։ Որտեւ երբ որ իմ սրտի աչքերը բացվում է, հասկանում եմ, որ այո, Լոս Անջելեսը շատ վատ տեղ է, բայց Աստված կրակ է բերելու, բայց Աստված փրկելու է, բայց Աստված բանակ ունի։ Հո, մենակ մեղքա փողոցներում, այս երկրում լավ բան չկա, այստեղից գնալ է պետք։ Ուր ես գնալու։ Այդ աչքերով ուր է գնաս, դու մենակ պատն ես տեսնելու։ 2.5 միլիոն տղամարդ Աստված գերբնական ձեռքով հանում է Եգիպտոսից, հիշում եք պատմությունը։ Ոչ մեկը չէր կարող այդ փրկությունն անել։ Աստված անձամբ ջարդում է փարավոնին, իր զորքին։ Հիշում եք այդ պատմությունը։ Գնում են առավոտյան, տեսնում են զորքը գալիս է, Մովսեսը վախեցած ասուն աղաղակում, որովհետև ժողովուրդն էլ իրան են ճնշում, Աստված ասում են չեք ինձ նայում։ Գավազանդ մեկնիր։ Ու հետո Աստված ասում է, այս բոլոր ձին ձիավորը փարավոնին հավիտյան էլ չեք տեսնելու, դան, ջրի տակ։ Եվ ասում է շրջվեցին ու տեսան փարավոնը, ձին, ձիավորը ու դրանից երկ ծնվեց։ Տեսան, որ իրանց դարերով ճնշողներն էլ չկան։ Ուրախացան, ոգևորվեցին։ Կարդում ենք, անցնում է մի քանի կարճ տարիներ, Սատանան չկա։ Բայց 2.5 միլիոն տղամարդուց 2 հոգի են մտնում խոստման երկիր։ Ում հետ էր դրանց կռիվը։ Սատանան չկար։ Աչքերի հետ էր, ականջների հետ էր։ Ինչ ես լսում։
ինչ ես տեսնում։ Այս քաղաքի պատերը տեսել եք, ինչ մեծ ա, ոնց կփլվի։ Հսկաներ կան այդ երկրում։ Հեսուն ու Քաղեբն էին միայն որ ասում են, բայց Տերն ասել է։ Դրա համար սիրելիներ մենք մեր սիրտը պիտի լցնենք Աստծո խոսքով ու հավատանք Աստծո բերանից դուրս եկած ամեն խոսքի, որովհետև Աստծո բոլոր խոսքերը Քրիստոս Հիսուսով իմ եւ քեզ համար այո եւ ամեն են։ Աստված երբեք չի ասելու, չգիտեմ, տեսնեմ հարմար կլինի, Քրիստոսի մեջ Աստծո բոլոր խոստումները իմ ու քեզ համար այո եւ ամեն են։ Բժշկություն, այո։ Հրաշք, այո, ֆինանսական բարգավաճում, այո, ազատագրում, այո, մեղքից ազատ ապրել, այո, ամեն խոստումները Քրիստոսով մեզ տրված, այո են եւ ամեն են։ Սատանայի հարցերը վաղուց խաչի վրա լուծված է, բայց պատճառը, որ այդքան մարդը չմտավ խոստումի երկիր, չէ, ասում է, ողբեր ջան, չգիտեմ, ես ինչ ա եղել, մեր տուն սատանա է եկել, սատանան դեղից նայում, ասում է, հովիվ ջան, հորս արև, ես չկամ այդտեղ, ոբշե կապ չունեմ։ Որտեվ իրանք լեզվի հարց չեն լուծել, սրտի հարց չեն լուծել, հավատքի հարց չեն լուծել։ Ամեն։ Եթե մենք ուզում ենք մարգարեական ժողովուրդ դառնանք, եկեք չփնտրենք ինչ որ ցնցումներ, շարժում, հանգիստ թողեք դա։ Խոսացեք այն ինչ որ կյանք է։ Խոսացեք այն ինչ որ Աստված է խոսում։ Ոչ ավել, ոչ պակաս։ Գրված է։ Միթե դա չէր Հիսուսի զենքը, որ չափալախ տվեց սատանային։ Հիսուսը ուրիշ ձև հաղթանակ չտարավ, արավ այն ինչ ես ու դու կարող ենք անել։ Կապ չունի, գրած է, երբ որ քաղցած էր, զգացմունքներ կային, ռեալ, իսկական էր, քաղցած էր, բայց Հիսուսն ասավ, այդ քարը ես կարամ հաց սարքեմ, բայց ոչ միայն հացով կապրի մարդ։ Ամեն, մենք կանչված ենք մարգարեական ժողովուրդ լինելու, մենք կանչված ենք Աստծո ձայնը լինելու, մենք կանչված ենք Տիրոջ բարությունը հռչակելու, Տիրոջ առաքինությունները պատմելու։ Եվ եթե դու քո կյանքը align անես Աստծո խոսքի հետ։ Գիտեք, տեսել եք այդ մեքենաները, որ ակներս են ծռվում են։ Ինչ ա եղնում։ Արագի մեջ այդ ակները վառվում են, մաշվում են, մեքենան էլ արագ չի գնում։ Ամեն անգամ, երբ որ իմ ու քո կյանքը Աստծո խոսքի հետ բալանսիրովքի մեջ չի, մենք էլ ենք տանջվում, մյուսներին էլ ենք տանջում, մի տեղ էլ չենք հասնում։ Դրա համար գիշեր ու ցերեկ ասում է այս խոսքը թող քո շուրթերից չհեռանա, մտածի, խոսա, սովորեցրու քո երեխաներին, ճանապարհին, տանը դրսում, բալանս բեր կյանքդ այս խոսքի համեմատ եւ կսրանաս արագությամբ դեպի Աստծո խոստումները, որոնք աչքը չի տեսել, ականջը չի լսել եւ մարդու սիրտը չի ընկել։ Այն, ինչ Աստված ունի ձեզ համար պատրաստած։ Ամեն, եկեք կանգնենք ոտքի։ Փառք Տիրոջը, որ նա մեզ կանչել է մարգարեական ժողովուրդ լինելու։ Հալելույա։ Շնորհակալ ենք Տիրոջը։ Սիրելիներ, չկա Աստծո համար անհնար որևէ բան։ Աստված այսօր այստեղ ներկա է գործելու եւ տալու քեզ այն բաները, որոնք Քրիստոսի խաչի միջոցով հասանելի են մեզ։ Ամեն։ Աստծո համար ամեն բան հնարավոր է։ Եվ երբ որ ասում եմ ամեն բան, ինչ ես մտածում։ Մենք ասում ենք, ամեն բան հնարավոր է։ Բայց այդ մի քիչ մեծ այդ թիվ է էլի։ Իմ հիվանդությունը երկրորդ stage է։ Okay։ Ուրեմն ամեն բան չի։ Հիսուսը կարա գլխացավ բժշկի, բայց cancer-ը բանդա լավ բժիշկ գիտեմ, արի տանեմ։ Ամեն բան։ Եկեք այդ ամեն բանի հավատքով մեր ձեռքերը բարձրացնենք ու ասենք Տեր, դու ամեն բան գիտես ու ամեն բան կարող ես։ Եվ մենք Հիսուսի անունով հռչակում ենք, մենք նրա անունով կանչված ժողովուրդ ենք։ Մենք Հիսուսի անունով հռչակում ենք, որ Աստծո բոլոր խոստումները Քրիստոս Հիսուսով մեզ համար այո եւ ամեն են։ Եվ մենք հռչակում ենք այստեղ բժշկարար օծություն Հիսուսի անունով եւ ասում ենք այո, Տերը իմ բժիշկն է։ Նրա վերքերով ես բժշկված եմ։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով ձեռքդ դիր այն բոլոր տեղերը, դիր գլխիդ, որտեղ որ անհանգստություն կա մարմնիդ մեջ, ասա Հիսուսի անունով ես ընդունում եմ, որ Տերը վշտերի Տեր ու ցավերի տեղյակ է եղել, որ նրա վերքերով ես բժշկվեմ։ Ամեն, չկա սիրելիս Տիրոջ համար անհնար բան։ Տեր ամեն իշխանությունից, տերությունից, պետությունից, զորությունից ավելի բարձր եւ ուժեղ է։ Եվ բարձրացնենք մեր ձայները ու գովենք նրան։ Բարձրացրու ձայնդ աղոթքով ու հռչակի Տիրոջ ասա Տեր, իմ բերանը պիտի հռչակի քո փառքը։ Իմ բերանը պիտի հռչակի քո փառքը։ Հալելույա, հալելույա, հալելույա։
Հալելույա, օրհնում ենք քեզ Տեր, շնորհակալ ենք քեզ, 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 հալելույա, հալելույա, եկեք բարձրացնենք մեր ձայները, սկսի աղոթել, նրանք ովքեր լցված են Սուրբ Հոգով, աղոթի լեզուներով, աղոթի այո ասելով Տիրոջը, այո ասելով Տիրոջը, Տերը մեկ օրվա մեջ կարող է փոխել ամբողջ պատմության ընթացքը, ինչպես նա արեց Եսթերի ժամանակ, այն ամենը ինչ որ չարը ծրագրել էր, տեղը, օրը, ժամը, ձևը, ամեն բան փոխվեց եւ հակառակը եղավ, այն ինչ որ չարը ծրագրելա քո դեմ, Աստված քո թշնամիների դեմ է բերելու, նրանք ովքեր գալիս են քո կյանքը կործանելու, Տերը ասում է մեկ ճանապարհով են գալու, 7 ճանապարհով փախչելու են, հրճակի որ քո ամեն խնդրի համար Հիսուսը ունի պատասխան, հալելույա քեզ, բարձրացրու Տիրոջ անունը քո խնդիրների մեջ, հրճակի որ այո դա կա, բայց Տերը կարող է փոխել, բայց Տերը բժշկող Աստված է, բայց Տերը ողորմած ու գթառած Աստված է, հալելույա, հալելույա, մենք քեզ օրհնում ենք Տեր, մենք քեզ պաշտում ենք հզոր Աստված, հալելույա, ամեն բան հնարավոր է հավատացողի համար, ամեն բան հնարավոր է հավատացողի համար, ամեն բան, հալելույա, այո, դու արժան ես Տեր, Դու արժան ես փառքերի Տիրոջ ներկայությունը այստեղ է փոփոխություն բերելու քո կյանքի մեջ Տերը գործ անելու քո սրտի մեջ, քո կյանքի մեջ, քո ընտանիքի մեջ, քո ֆինանսների մեջ Այն արդյունքները, որ թափում ես, պիտի փոխվեն ուրախության Եսթերի պատմությունը խորհուրդ եմ տալիս, գնացեք, կարդացեք հավատքով Ամեն բան, ինչ որ չարը ծրագրել է, տեղը, ժամանակը, ձևը 100%-ով Աստված իր թշնամիների դեմ բերեց Այն ինչ որ չարը ծրագրել է քեզ, քո ընտանիքը, քո ծառայությունը վնասելու համար Աստված պիտի փոխի, եթե ամբողջ սրտով դառնաս իրան Ամեն Եվ այդ հավատքով ուզում եմ առիթ տամ նրանք ովքեր անցնում են դժվար ժամանակով ովքեր իրոք կարիք ունեն որ Տերը հպվի իրանց եկեք առաջ հավատքով Տիրոջ վրա հավատքով, բայց ես գումարելու եմ իմ հավատքը ձեր հավատքին, աղոթելու եմ, որ Տերը հպվի, լինի մեղքից ազատագրում, լինի կապանքներ, բժշկություն, Տերը ամեն բան կարող Աստված է, չկա մի բան, որ նրա մոտ անհնար լինի։ Եկեք առաջ, երգի ընթացքում եկեք